Ağırlı gorsunkenler, sireli haydenakitsner. Kiç araç ay sambiyonuz, zarmanalı öğren, artın kartı zekrurtan kam dahliçum, hınçum er azdetüten gorsakalı masin, inşor tezerir araçlarvum. Yes uzunum, tamamen meç hındimadır gorsunkenler intervikasnel, vur martun, espes porcel, pitakavorel, հեղափոխության կամ որևէ այլ ժամանակաշրջանում որևէ երկրում գտնվելը վերել կապել ազգացության գործակալության հետ, դա նույնն է, ինչ որ ինչ-որ մեկի ազգանունից ելնելով նրան կապել գործակալ լինել չլինելու հետ։ Եվ խնդրում եմ ձեր շուրջը նայել եւ ազգանունների մեջ կարողա հանկարծ կասկածելի ազգանուններ հայտնաբերեք։ Բայց նաեւ խորհուրդ չեմ տա, որովհետեւ այդ գործելավոճը շատ սխալ գործ է։ Ներողություն։ Սխալ գործելավոճը։ Հայտարում եմ նախազգուշացում, ինչ էր ձեր անունը։ Հրիպսիմե Ստամբուլյանին։ Հա, Ստիկին Ստամբուլյան։ Ու ինձ թվում է դուք լավ չեք հասկանում։ Ձեզ սխալ է թվում, ու ձեր ամբողջ խմբակցությանը ես արդեն կոչ եմ անում, հանգստացեք մի հատ։ Կանեմ այն ինչ որ կուզեմ։ Տիրություն արեք։ Շահունակեք, պարոն Աշա։ Կարամ։ Նստեք տեղները։ Նստեք տեղները, պարոն Արշակյան, համեցեք։ Պարոն Արշակյան, եկեք շարունակ, նստեք տեղները, պարոն շարունակ, պարոն Արշակյան, շարունակեք։ Հարգելի գործընկերներ, եկեք շարունակենք։ Պարոն Մինասյան, զբաղեցրեք ձեր տեղը։ Պարոն Հովանեսյան, պարոն Մինասյան, հայտարում եմ ընդմիջում, նիստը կվերսկսենք մեծ ընդմիջումից հետո։